Բարի երեկո, հարգելի սպորտասերին, բարեկամ, կրկին եթերում ես եմ եւ այսօր կրկին խոսելու ենք սպորտից։ Եվ այսօրվա իմ հյուրը ուժային երամարտի աշխարհի բացարձակ չեմպիոն Արտյոմ Խուգոյանն է։ Շնորհակալ եմ, պարոն Խուգոյան, իմ հրավերը ընդունելու համար։ Գիտեմ, որ շատ զբաղված եք, բայց սիրով ընդունեցիք հրավերս։ Ես նախ շնորհավորում եմ ձեզ եւ մեզ, մեր բոլոր սպորտային հեռուստադիտողներին ձեր բացարձակ արդյունքի համար։ Նախ սկսենք սկզբից։ Ինչպես ստացվեց, որ դուք առհասարակ որոշեցիք զբաղվել սպորտով եւ ինչու ընտրեցիք այս սպորտաձևը։ Եվ արդյոք այս սպորտաձևով եք սկսել, թե եղել է մեկ այլ ընտրություն, որը վերափոխվել է ուժային սպորտաձևի։ Նախ շատ շնորհակալություն ինձ հրավիրելու համար։ Սկսենք այնտեղից, ես ուրեմն փոքր ժամանակից, մանուկ ասակից շատ եմ սիրել սպորտով զբաղվել ու մոտավորապես 10 տարեկանից սկսեցի զբաղվել բոքսով, որը որ շատ էի սիրում, քանի որ այդ ժամանակներում չկար զարգացում, ընդհանրապես սպորտային զարգացում, չկային լավ մարզական, ասենց ասած մարզ թվականներ դա մոտավորապես 2000-ական թվականներին 2000 թվականներին բոքսը զարգացած չէ՞։ Դե ոչ թե զարգացած էր, ես ապրում էի այնտեղ, ես ապրում էի գյուղում, ասենց ասած, որտեղ որ հիմնական խնդիրը դա է, որի մենք անպայման կանրադառնանք միասին, համեցեք շարունակ։ Ես ապրում էի գյուղում, որտեղ որ այդքան էլ զարգացած չէր։ Իհարկե այստեղից կարող եմ շնորհակալություն հայտնել իմ բոքսի մարզիչ Արամ Սաքյանին, որը որ էլի հիմք հանդիսացավ իմ սպորտի զարգացման համար։ Հիմքը դրվեց։ Հիմքը դրվեց, էլի։ Եվ այսպես շարունակեցի որոշ ժամանակ զբաղվել բոքսով, հետո դրանից հետո արդեն ինչ-ինչ պատճառներով արդեն ոչ չկար զարգացում եւ թողեցի բոքսը եւ սկսեցի ուղակի մարզվել մարզասրահում ուժային, արդեն դա տարբեր սպորտաձևերով եմ զբաղվել, ձեռի ուժ, արդեն ինչ ուժային սպորտաձևեր կար, քանի որ ֆիզիկական տվյալները շատ լավ էին, թույլ էին տալիս, ես մասնակցում եմ եւ տարբեր մրցույթների եւ մարզային մրցույթների, Երևանում մասնակցել եմ Հայաստանի առաջնության և նույնպես գրավել եմ, որ մարզաձևով շեշտեմ, և powerlifting, հենց երամարտ մարզաձևով կոնկրետ բոկում վարժությունում, այն ժամանակ հիշում եմ երևի 18 տարեկան էի, այդ ժամանակ դարձա Հայաստանի չեմպիոն 200 կիլոգրամ արդյունքով, քաշս 76 կիլոգրամ էր 18 տարեկանի համար, դա իսկապես շոշափելի արդյունք է, այո։ Եվ դրանից հետո արդեն մնացի ծառայության, որտեղ որ նույնպես զբաղվում էի, շատ ակտիվ զբաղվում էի, համաբանակային մրցումների ժամանակ էլի բարձր տեղեր եմ գրավել, ունեցել եմ եւ երկրորդ, եւ երրորդ, եւ առաջի տեղ, եւ բանակում նույնպես շատ ակտիվ զբաղվեցի, բանակից հետո արդեն սկսեցի ակտիվ զբաղվել այս ուժային երամարտով, որովհետև զգացի, որ այս սա այն սպորտաձևն է, որով որ ես ինձ տեսնում եմ արդեն ապագայում, որտեղ որ հաջողություններ եմ տեսնում, եւ այսպես սկսեցի զբաղվել, ունեցա փոքր հաջողություններ, Հայաստան երրորդ, եղան դեպքեր, որտեղ որ կրվեցի, այո, դա էլ է մարզիկի համար, չեմ սիրում պարտվել, բայց դե այդ պարտություններն էին, որ այսօր դարձան ստիմուլ հաղթանակի, այո։ Տեսեք, պարոն Խուգոյան, դուք քիչ առաջ բանակի մասին խոսեցիք, բայց ես լսել եմ շատ մարզիկներից, որոնց խանգարել է բանակը նաև, որպեսզի շարունակեն մարզումները, որովհետև չկա սահմանապակ հնարավորությունը եւ հասկանալի է, որ այն չի, այն ազատությունը չի ժամանակային առումով։ Ես ուրախ եմ, որ դա ձեզ չի խանգարել։ Իսկ առհասարակական նման խնդիր բանակում սպորտսմենի համար ստեղծել յուրահատուկ առանձնակի ինչ-որ պայմաններ։ Ուրեմն 2007-ից 2009 թվականներին եմ ծառայել, ծառայել եմ Վարդենիսի զոդում, այնտեղ ճիշտ ասած իմ համար ես ստեղծել էի պայմաններ մարզվելու, այնտեղ մենք ունեինք, ասենց ասած,
նկուղ, որտեղ որ երկար ժամանակ փակ էր եղել, եւ ես ճիշտ ասած ծառայության կեսից եմ նկատել այդ նկուղը, որտեղ որ կային լիքը մարզասարքեր, եւ այդ ամենը մաքրելով, սրբելով մեր ընկերների հետ, մենք սենց մեր անկյունը ստեղծեցինք ու սկսեցինք զբաղվել սպորտով։ Ինձ թվում է մարդուց է կախված իր մեջ սպորտը կզարգանա ծառայության ընթացքում, թե չէ։ Ամեն մարդ բանակում ոնց որ հիմքը դրեց իր ծառայության սկզբից, այդ ձև էլ գնալու է։ Դրա համար իմ համար տարբերություն չկար, ես քաղաքացիական կյանքում եմ, թե բանակում։ Դրա համար բանակում նույնպես ունեի սպորտային մեծ հաջողություններ։ Հրաշալի է, այսինքն ամեն դեպքում ցանկությունը եւ հնարավորությունը, եւ շատ ափսոս, որ մինչ այդ չի օգտագործվել այդ հնարավորությունը։ Դուք եղել եք հավանաբար ստեղծողը, բացողը եւ սկիզբը։ Կխնդրեմ մի քիչ ինձ պատմեք Երամարտի մասին, հա, որովհետեւ շատերի համար գուցե անհասկանալի լինի կամ ավելի շատ ցանկանան տեղեկություն ստանան սպորտաձևի մասին։ Իրենից ինչ է ներկայացնում այդ սպորտաձևը, ինչով է տարբերվում սովորական ծանրամարտից, հա։ Այո, շատ ժամանակ մարտիկ չեն կարողանում տարբերել ծանրամարտը Երամարտից։ Դե ծանրամարտը շատ հայտնի օլիմպիական ձև է, որ բոլորս էլ գիտենք կանոնները, մրցավարական ամբողջ այդ ընթացքը, մրցումների բոլորս էլ դիտում ենք, եւ Հայաստանի, եւ աշխարհի, Եվրոպայի առաջնությունները։ Ես ծանրամարտից էլ ունեմ լավ ընկերներ, Սիմոն Մարտիրոսյանի հետ լավ մտերիմ հարաբերությունն եմ, ում հետ որ մենք խորտակցում ենք էլ, խոսել եք, քննարկել եք, այո։ Քննարկում ենք, այո, ոնց մրցումներից, ընդհանրապես մարզումներից, եւ իրար հետ ունենում ենք էլ մարզումներ, այսպես ասած մեկու մեջ։ Այո։ Եվ երամարտը տարբերվում է, ծանրամարտը ընդհանրապես երկու ձև ունի՝ պոկում եւ հրում։ Երամարտը ինքը ունի 3 ձև։ Այդ 3 ձևերից ամենասկզբից նշեմ, որը որ մրցույթային նշեմ, որտեղից ենք մենք սկսում։ Առաջինը դա կքանիստն է, մեջքին դրած ծանրաձողը պետք է վարժությունը կատարես 1 անգամ, իհարկե մրցումային ժեշտը։ Պետք է ամենածանր քաշը դու ես պատվիրում քո համար եւ կատարում ես 1 անգամ, արդեն նստած են դիմացից 1 մրցավար եւ կողքերից 2 մրցավարներ, որոնք որ հետեւում են քո, այո, քո կատարած վարժության կանոններին, դու ճիշտ արեցիր թե ոչ, եւ իրենք արդեն դեղ բարձրացնում են կարմիր եւ սպիտակ դրոշակները ըստ քո վարժության կատարման արդյունքի, այո։ Եվ երկրորդ ձևը դա պարկած դիրքից մեջքի վրա, պարկած հենարանից հրում վարժությունն է, որը որ մեր լեզվով ռուսերեն կոչվում է ժիմլյոժա, այսպես ասեմ, շատ մարդիկ ավելի ասենց կնկալելի կլինի մարդկանց, որը որ էլի նույն ձև, նստած են 3 մրցավար, նույն ձև ոնց որ կքանիստը, նույն ձև ժիմլյոժան, պարկած սեղմում են արանից վարժությունը, էլի ըստ քո արած կանոնների ճիշտ ես արել թե սխալ, իրենք դատում են։ Եվ երրորդ ձևը դա կանգնած պոկում գետնից մինչև գոտկատեղը, էլի որը կոչվում է պոկում գետնից այդ ձև, ռուսերեն կոչվում է, անգլերեն deadlift, ռուսերեն կոչվում է ստանովա ցիագա, որը որ էլի պետք է բարձրացնես մինչև գոտկատեղը, մեջքը ուղած, ու մրցավարները նույնպես հետևում են ամեն մանրուկներին, ամեն քայլին, որ ճիշտ անես եւ շատ բարի, դուք շատ մանրամասն նկարագրեցիք, անգամ չհասկացող մարդուն պարզա թե ինչ դժվարություն է իրենից։ Այո, իրականում շատ ծանր կիլոգրամ։ Ես կցանկանամ շեշտը դնենք ձեր այս վերջին հաղթանակը, որը համարվել է բացարձակ հաղթանակ, եւ 800 կիլոգրամը դա հեշտ բան չի։ Խնդրում եմ պատմեք այս հաղթանակի մասին, որտեղ կայացավ, ովքեր էին, քանի հոգեր Հայաստանը ներկայացնում, խնդրում եմ ներկայացրեք։ Ուրեմն այս
մրցմանը պատրաստվելու համար, ճիշտ ասած, միշտ ունեցել եմ 6 ամիս ժամանակ, 5 ամիս ժամանակ, բայց այս մրցմանը պատրաստվելու համար ես ունեի 3 ամիս ժամանակ։ Ես վիրահատել էի քիթս եւ շատ ասենց ասած վատ մարզավիճակում էի գտնվում, չէի ուզում նույնիսկ մասնակցեի, որովհետեւ անկեղծ վատ մարզավիճակում էի, ընդհանրապես դաժե 50-60% իմ արած կիլոգրամները հազիվ լինեին, բայց քանի որ 2 ամիս հանգստացել էի վիրահատությունից հետո, մտածեցի, որ կարող է հանգստացած լինեմ եւ ավելի լավ կիլոգրամներ բարձրացնեմ, եւ որոշեցինք մարզիչի հետ միասին եւ իմ ընկերների հետ միասին քննարկեցինք եւ որոշեցի, որ պետքա մասնակցեմ, եւ 3 ամիս տանջալից քրտնաջան իրոք այս մարզումներ ունեցա աննկարագրելի, եւ դրանից հետո ես որոշեցի, որ ես պատրաստ եմ, ճիշտ ասած անկեղծ չէի հավատում, որ բացարձակ չեմպիոն կդառնամ, իրականից ինքը շատ դժվար է կոնկրետ այս ֆեդերացիայով, WAP ֆեդերացիայով բացարձակ չեմպիոնի տիտղոս, որը կայացել էր Գերմանիայում, այո, որը կայացավ Գերմանիայում, բացարձակ չեմպիոնի տիտղոս ստանաս ու հայ մարզիկ ստանա այդ տիտղոսը ու բերի Հայաստան, որովհետև քո հետ մասնակցում են շատ-շատ ուժեղ ազգի ներկայացուցիչներ, չնայած ես ընդհանրապես չեմ նկատել, որովհետև ես ինձ իմ մեջ դրել եմ կարգախոս, ես անեմ այն, ինչին որ ընդունակ եմ, ու այդ կարգախոսը ինձ բերեց այս հաղթանակը, եւ իմ քաշային կարգում դարձա չեմպիոն, եւ ընդհանուր քաշային կարգում դարձա բացարձակ չեմպիոն։ Բացարձակ չեմպիոն։ Իսկ Հայաստանը քանի մարզիկ էր ներկայացնում։ Հայաստանը ներկայացնում էինք 6 մարզիկներով։ Այո։ Իհարկե այդ 6 մարզիկների մեջ կար նաեւ ՎՈԱՊ ֆեդերացիայի նախագահ Գագիկ Տոնոյանը, որը որ նաեւ համարվում է մեր կազմի մարզիչը, մեր որ մարզում է մեզ։ Այո։ Եվ 6 մարզիկներից մասնակցում էին Գագիկ Տոնոյանը, Հայկ Բարսամյանը, Գեղամ Հակոբյանը եւ 2 մարզիկներ, որոնք որ առաջի անգամ էին մասնակցում, այս պահին անազգանուններով չեմ հիշում։ Բայց հաղթանակները ինչպիսին էին։ Մեր մյուս մարզիկները հաղթանակներ բերեցին Հայաստան։ Մյուս Գագիկ Տոնոյանը իր տարիքային այնտեղ կա կատեգորիա, տարիքային կատեգորիա 56-ից 59-ը, Գագիկ Տոնոյանը 57 տարեկան է, իր քաշային կարգում գրավեց առաջի տեղը, նույնպես բացարձակում երկրորդ տեղ։ Մենք շնորհավորում ենք մեր հայ մարզիկին, էլի գովելի ողջունելի է իր տարիքի համեմատ։ Այո։ Եվ Գեղամ Հակոբյանը 125 կիլոգրամ քաշային կարգում գրավեց 3-րդ հորիզոնականը։ Այո։ Եվ Հայկ Բարսամյանը 140 կիլոգրամ քաշային կարգում գրավեց 3-րդ հորիզոնականը։ Ես շնորհավորում եմ մեր հայ մարզիկներին եւ հույս ունեմ իրենց տեսնել մեր տաղավարում։ Մյուս մեր մարզիկները նույնպես տեղեր գրավեցին, այս պահին ճիշտ ասած, քանի որ նրանք առաջի անգամ էին սկսնակ մարզիկներին, այս պահին չեմ կարող նշել։ Եվ հաջողություն ցանկանանք մեր սկսնակ մարզիկներին։ Իհարկե։ Տեսեք, պարոն Խուգոյան, դուք ձեր հաղթանակը նվիրել եք մեր տղաներին, ովքեր այժմ սահմանում են, ովքեր ցավոք չկան։ Այն որ կցանկանամ մի քիչ խոսենք այդ մասին, որովհետև մեր շատ մարզիկներ կոտրվել չասեմ, բայց թևաթափ էին լինում։ Ես շատ հյուրեր եմ ունեցել, ովքեր անգամ պատերազմից հետո չեն կարողացել մարզվել, ընթացքում չեն կարողացել։ Եղել են դեպքեր, մեր մոտ նույնպես եղել են դեպքեր, ընդհանրապես գնացել ենք մարզասրահ, չեն կուզեցել, չեն կարողացել, դրամադրություն չի եղել, չեն կարողացել, այդ ամենը մեզ ընկճել է, ասենց ասած ընկճված ենք եղել, չեն կարողացել մարզել։ Բայց այնուհանդերձ ուժ ենք հավաքում, շարունակում ենք, հաղթանակներ ենք բերում, մեր դրոշն ենք բարձրացնում եւ աշխարհին ցույց ենք տալիս, թե ինչ ուժեղ ազգ ենք մենք։ Այո, եւ օրը քանի ժամ եք պարապում կամ ինչ ռեժիմով եք պարապում, շաբաթական քանի ժամ, քանի օր։ Ընդհանրապես իմ մոտ կա
կանոն, ես սենց ասած կանոնակարգով եմ մարզվում, ունեմ ամիս, որտեղ որ մարզվում եմ օրը մեջով, շաբաթական, մի օր մարզում, մի օր հանգիստ, ունեմ ամիս, որտեղ որ մարզվում եմ 5 օր անընդմեջ մարզում, 2 օր հանգիստ, ես այդ ամենից զգացել եմ, որ ունեմ առաջընթաց, դրա համար այդ ձև ես իմ համար կանոնակարգ եմ մշակել։ Կան այնտեղ լիքը մանրուքներ կա, թե ինչ ձևով մարզվել, այս պայն անկեղծ շատ ամանրուքները չեմ կարող մանրամասնեմ, բայց այս կանոնակարգը աշխատում է։ Հետևաբար երկրորդ հարցնածակում, իր սկսաներ, ունենա 20-եր, ես գիտեմ, որ պետության կողմից չի ֆինանսավորվում այս մարզաձևը։ Եվ ամբողջը դուք կատարում եք ձեր անձնական ֆինանսների եւ այլն բարերարների հաշվին, այո։ Գուցե անդրադառնանք այս թեմային։ Անդրադառնանք։ Չէ՞ որ սա վերջին հաշվով եւս մարզաձև է, չնայած օլիմպիադայի մեջ չի ներգրաված ինքը, բայց այնուհանդերձ գուցե դիմեք։ Ուրեմն ուզում եի ես շեշտեի, ուզում եմ ասեի այս հարցի վերաբերյալ։ Այո։ Ուրեմն չգիտեմ ինչի, բայց Հայաստանում հիմնականում սենց ասած տեղը տված 4 մարզաձևի իմ պատկերացմամբ ծանրամարտ, մշամարտ, բոքս եւ շախմատ։ Եվ այդ 4 մարզաձևից բացի չի նկատվում մնացած մարզաձևերը, պատշաց ձևով, որը որ պետքա ընդհանրապես զարգացվի, պետքա նկատվի, պետքա գնա դեպի առաջ խաղացում։ Անշուշտ։ Այս մեր սպորտաձևը չի պատկանում օլիմպիական ձևին, այո, բայց մենք գրանցում ենք մեծ հաջողություններ միջազգային մրցահարթակներում։ Ես առաջի անգամ չի, որ դառնում եմ աշխարհի չեմպիոն, սա 3-րդ աշխարհի չեմպիոնությունս է եւ 2 եվրոպայի առաջնություն ունեմ, առաջի տեղ գրաված, առաջի հորիզոնական։ Եվ այդ ընթացքում բոլոր ֆինանսական ծախսերը, դա կլինի տոմսեր, թրիչքի, հյուրանոց, մեր պատրաստվելու գումար, բոլորը ծախսել ենք մենք մեր գրպանից։ Իհարկե եղել են դեպքեր, եղել են մարդիկ, ովքեր որ ցանկություն են հայտնել սիրելով սպորտը եւ ցանկանալով որ սպորտը ունենա կոնկրետ այս սպորտաձևը ունենա առաջ խաղացում եւ զարգացում, աջակցություն ցուցաբերել են, բայց պետական մակարդակով, պետական մակարդակով ընդհանրապես չկա աջակցություն։ Թերևս մեր չեմպիոններով, մարզիկներով այս սպորտաձևի դուք գուցե դիմեք նախարարի օգնականին ու Կարեն Գիլոյանին, ով ի դեպ շատ գործեր է անում մեր սպորտի բնագավառում, եւ վերջերս իմ հյուրն էր, մենք խոսել ենք այդ մասին եւ հնարավոր չի, որ անտեսվի, գուցե դիմեք, գուցե քայլերը դուք անեք։ Շատ տեղին էր պարոն Գիլոյանին մեջբերում անելը այս հարցի շուրջ։ Այո։ Քանի որ ես ողջունում եմ իր արած գործերը, Կարեն Գիլոյանի արած գործերը, մենք ճանաչում ենք իրար։ Անցած տարի մենք հանդիպում ունեցանք, քանի որ անցած տարի նույնպես ես աշխարհի չեմպիոն էի դարձել, եւ հանդիպում ունեցանք ազգային ժողովում, մեզ հրավիրել էր Ալեն Սիմոնյանը իր այո աշխատասենյակ պարոն Գիլոյանի հետ միասին։ Եվ այս խոսակցությունը կոնկրետ այս ֆինանսավորում, պետության աջակցություն չկա։ Պարոն Գիլոյանը նշեց, որ այս սպորտաձևը չի պատկանում օլիմպիական սպորտաձևերի շարքին, դրա համար չկա ֆինանսավորում։ Իսկ կա հեռանկար, որ կարող է հետագայում օլիմպիական սպորտաձևերի շարքին պատկանել այս սպորտաձևը։ Այս պահին կա խոսակցություններ, նույնիսկ հավաստի խոսակցություններ, որ մոտ ապագայում, մոտակա տարիների ընթացքում, շատ մոտ ինքը դառնալու է օլիմպիական ձև։ Բայց քանի որ դեռևս հիմա լավ կլիներ հիմա դառնալ, քանի որ մենք հիմա գտնվում ենք լավ մարզավիճակում եւ օլիմպիադայից գրավեինք լավ հորիզոնականներ։ Պարոն Գոյան, ես վստահ եմ, որ դուք այս մարզավիճակում դեռ երկար պիտի գտնվեք, որովհետեւ դուք ուրախություն եք ոչ միայն ինքներդ ձեզ որպես սպորտսմեն, ով իր առջև դնում է նպատակ եւ հաղթում է, այլ նաեւ
որպես հայորդի, ով բերում է հաղթանակը Հայաստան և ևս մեկ անգամ աշխարհին ցույց տալիս, թե ինչ ուժեղ են մեր հայ սպորտսմենները։ Եթե ավելացնելու բան ունեք, համեցեք։ Կցանկանայի, որ ամեն մարդ իր բնագավառում գրանցի հաջողություններ, որովհետև այդ հաջողության գինը դու զգում ես այն ժամանակ, երբ որ հասնում ես ամենաբարձր կետին, ամենաբարձր այն հատվածին, որ արդյունքին, որ դու ամբողջ կյանքդ երազել ես։ Թող ամեն մարդ զբաղվի իր գործով, թող ամեն մարդ իր գործում ունենա հաջողություն, և առիթից օգտվելով ուզում եմ նշեմ և ասեմ, որ մեր ազգը շատ ուժեղ է, մեր ազգը շատ հզոր է, մենք կհաղթահարենք ամեն դժվարություն միասին, բոլորս էլ մի մասնիկ ենք այս ազգի, պետք եղած ժամանակ, հարկ եղած դեպքում բոլորս էլ կանգնելու ենք, զենքը վերցնելու ենք և պաշտպանենք մեր հայրենի հողը։ Կրկին անգամ այս իմ հաղթանակը ես նվիրում եմ իմ ազգի համար ընկածներին, մեր ազգի համար արյունթապածներին և այն հզոր, այն քաջարի տղաներին, ովքեր մինչև այս պահը պաշտպանում են մեր սահմանները, և մենք էլ լավ ենք զգում մեզ, մենք էլ մարզվում ենք, մեր երկրի պատիվը, մենք էլ մեր գործով բարձր ենք պահում միջազգային տարբեր մրցահարթակներում։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես նույնպես մեր տղաներին մաղթում եմ խաղաղ ծառայություն, ձեզ բազում հաղթանակներ, որ իսկապես մեզ ուրախացնում է և մենք սպասում ենք, և մեր հեռուստադիտողներին խոստանում, որ անպայման կհանդիպենք առայժմ։